Այսօր Դերասանուհի հաղորդավարուհի Նազենի Հովանիսյանը սոցիալական ցանցի իր էջերում հրապարակեց տեսանյութ, որտեղ հայտնեց, որ այսօր հարսանեկան արարողության հյուր է, ամուսնանում է նրա ավակ ընկերուհու որդին։ Նույն հարսանեկան արարողության համար Պիտերից հատուկ ժամանել է նաև Արուս Կավկազը։ Հարսանեկան արարողության ժամանակ երգել են նաև Հարութ Փամբուկչյանը, Արտաշ Ասատյանը, Գրիշա Ասատյանը, Արամեն, Սոնան, Գարիկ Պապոյանը և այլք։ Ինչպես պարզ է դառնում Նազենի Հովանիսյանի հրապարակումից, զույգը ծանոթացել է արտերկրում, բայց որոշել հարսանեկան արարողության հաստատել։ Յոքնած ես, մամա ջան, դու յոքնած ես, հիմա դուք ինձ այսպես յոքնած չտեսնեք, է, ես էսա արագ ինձ կարգի եմ վերելու, որովհետև ես ունիմ շատ սիրելի ավակ ընկերուհու, շատ կարգին մայրիկի, շատ կարգին իմ սիրելին ունեի, որդու պսակադրությունն է, Եվ այնքան սիրում բան կա, երբ որ լրիվ երկու օտար երկրներում, երկու հայ, երրորդ օտարազգի մարդու օգնությամբ ծանոթանում են և ամուսնանում են ու Հայաստան։ Այդպես։ Կօգնեք, որ հասկանան ինչ հագնել։ Thank you.
встретишь, друзья! Thank you.